جاما با هغلا مزموت كراكوغا انت عندك كانغنا توي وارو مرتب ما كتلما مير جاما با هانغستاتو غيرتا فوخا هغلن اس خارانوم نستات هراورتشونه مو 30 متر 25 متر որոնք եղել են բաղկային ծառայության կանոնագիր կարդալուց եւ իրարից դրուցելուց։ Միջադեպը հիմնականում ժամապահին մուտքի դրան մոտի հարցրել են, ժամապահը ինքը հարցրել է ժամ, պատասխանը ժամ չեն ունեցել, չեն ասել, ժամացույց չեն ունեցել, որից հետո ժամապահի եւ մահացած զինվորի մեջ խոսակցություններ ա եղել, որի արդյունքում հնչել ա սրակոցը։ Տեղը սա ա, տեղի ա ունեցել ստեղ, ավել բան չեմ կարող ասել կներ։ Ստեղ եղել են նստած 4 հոգի, նստած ա եղել վիրավորը, նստած ա եղել մահացողը, նստած ա եղել 2 այլ զինծառայողներ հանգստացող հերթափոխից։ Գնդակը այն ուղությունից մի հատ գնդակ եկել այս ուղությամբ ու ըստ նախնական ենթադրությունների եւ քննչական ծառայությունների տեղեկացած նյութերի մեկ գնդակը սկզբից վիրավորին, այնուհետեւ մահացու ազատը հասցրել, կպելա պատին անդրադարձելա այս կողմի, գտնվելա նաեւ գնդակը։ Մի գնդակ է, մեկ գնդակ։ Հերավորությունը մոտավորապես ի՞նչ, մոտավոր հերավորությունը 25-ից 30 մետր։ Գրակոց եղելա ոչ թե կրծքին դրած դեպքից, այլ իջացնելու պահին գործատերի։ Ինքը զենքը պահելա այդ ուղությամբ։ Մի հոգի մեզ մոտ այն կողմի վրա այլ զինվոր կանգնած ա եղել, ասել են կողքից իջացրու, ինչ ես այդ խաղալիք չի։ Տեղից մահացողը արդեն խոսելա, ինքը իջացել ա, իջացնելու պահին հնչելա կրակոց։